Ամփոփելով ազգային ժողովի նախագահի կողմից հրավիրված խորհրդարանական լսումները, ես նույնպես ուզում եմ շնորհակալություն հայտնել լսումների բոլոր մասնակիցներին շահագրգիր քննարկումների համար։ Իսկապես խորհրդարանական լսումները ծառայեցին իր նպատակին՝ վերհանել ոլորտում առկա խնդիրները, ներկայացնել կարգավորման մեխանիզմների հետ կապված մեր պատկերացումները, անկախ նրանից, որ ազգային ժողովի տարբեր խմբակցություններ, պատգամավորներ, հասարակական կազմակերպությունների ներկայացուցիչներ տարբեր մոտեցումներ ունեն խնդիրների ձևակերպման և լուծումների ուրվագծման առումով։ Բայց ես տեսնում եմ մի լավ բան, որ մենք կարող ենք ձևավորել այն ընդհանուր հենքը, որի վրա կարող ենք կառուցել մեր աշխատանքը։ Վստահեցնում եմ ձեզ, որ այս լսումների ընթացքում ներկայացված բոլոր հարցադրումները, խնդիրները և առաջարկությունները ամփոփվելու են լսումների կազմակերպման համար պատասխանատու անձանց կողմից, նաև ազգային ժողովի պաշտպանության, ազգային անվտանգության և ներքին գործերի հանձնաժողովում մենք մեր ոլորտին վերաբերող խնդիրներով կազմակերպելու ենք քննարկումներ։ Ուզում եմ ույս հայտնել, որ նման քննարկում կկազմակերպվի ևս մեկ անգամ նաև տարածքային կառավարման և տեղական ինքնակառավարման հարցերի հանձնաժողովում։ Շատ կարևոր է, որպեսզի մենք կարողանանք համախմբված մոտեցում ցուցաբերել խնդիրները լուծելու առումով։ Ես նկատեցի բոլոր մասնակիցների մոտ սրտացավ մոտեցում առկա խնդիրները լուծում տալու հարցում։ Այլ բան է, որ խնդիրների ձևակերպման հետ կապված և հնարավոր լուծումների տեսանկյունից մեր մոտեցումները կարող են և տարբեր լինել, բայց դա չի նշանակում, որ մենք չունենք եզրեր ընդհանուր, որտեղ կարող ենք միավորել մեր ջանքերը և կառավարության հետ միասին, Երևանի քաղաքապետարանի հետ միասին գտնել լավագույն լուծումներ։ Դրանք պետք է ուղղված լինեն մեկ հիմնական նպատակի՝ ամրապնդելու մեր հանրության վստահությունը գոյություն ունեցող համակարգերի նկատմամբ։ Ճանապարհային անվտանգության ապահովման ոլորտում առկա են բազում խնդիրներ, և առաջին անգամ չէ, որ մենք խոսում ենք այդ թեմայով և ազգային ժողովում, և տարբեր հասարակական քաղաքական շրջանակներում բազմիցս անդրադարձել ենք այդ խնդիրներին։ Եվ ես կուզենայի նշել նաև, որ այս լսումները իսկապես շատ անհրաժեշտ են և օգտակար, բայց մենք չպետք է մտածենք, որ միայն մեկ լսումներով պետք է սպառենք բոլոր այն խնդիրները, որոնք առկա են այսօր և ուզում են մեր հասարակությանը։ Սա այս ոլորտում առկա խնդիրների լուծման կարևորագույն փուլերից մեկն եմ համարում, և կոչ եմ անում բոլոր քաղաքական ուժերին, ազգային ժողովի խմբակցություններին շարունակել խորհրդատվությունները, լսումների արդյունքով ձևակերպել մոտեցումներ, համագործակցված աշխատել նաև կառավարության հետ, ձևավորել մեկ միասնական պլատֆորմ, որի շրջանակներում մենք կարողանանք գտնել լուծումներ, ինչպես օրենսդրությունը կատարելագործել ուղղությամբ, այնպես էլ օրենքների կիրառման պրակտիկայում արդյունավետ մեխանիզմներ ներդնելու առումով։ Լսումների հրավիրման և կազմակերպման հարցում եղել է այսպիսի անկեղծ մղում, և բոլոր այն շեշտադրումները, որ քերթողական քաղաքականություն եք վարում, ընտրել եք քերթման սխեմաներ և այլն և այլն, ես ուղղակի կոչ կանեմ մեր հարգարժան ընդդիմադիր գործընկերներին զերծ մնալ այս ձևակերպումներից։ Եթե մենք ուզում ենք երկխոսել, առողջ բանական հենքի վրա կառուցել մեր գործընկերային հարաբերությունները, ես վստահեցնում եմ ձեզ, մենք կունենանք շատ լավ արդյունքներ։ Ուղղակի մեկս մյուսին պետք է ընդառաջ քայլեր անենք, հասկանալով այն խնդիրները և ունենալով կոնկրետ լուծումներ այս ուղղությամբ։ Շնորհակալություն ևս մեկ անգամ բոլոր մասնակիցներին, բոլոր զեկուցողներին ծավալուն բազմապովանդակ զեկույցներ ներկայացնելու համար։ Մենք շուրջ 5 ժամ աշխատեցինք միասին, և սա կարծում եմ լավ փորձ էր հետագայում նմանատիպ լսումներ անելու համար։